Երևանի քաղաքապետարանը զուգարանի փող է գողացել եւ այս բարեկարգման աշխատանքները կատարվում են անվորակ եւ այս աշխատանքները ընդունվում են ու սրա համար 2 միլիոն դրամ փող են դուրս գրել։ Սի հայտարարությունն է, սի այս տարի փետրվարի 12-ին ազգային ժողովում ես ներկայացրել էի այս բարեկարգման աշխատանքների կոռուպցիայի մասին Հայաստանի Հանրապետության, այսպես ասած, բարձր ամբիոնից հայտնել էի կոռուպցիայի մասին։ Եվ հետևական լինելով գրություն եմ գրել հակակոռուպցիոն կոմիտե, պարզելու թե վերջը-վերջո հարուցվեց քրեական գործ, թե ոչ, հասկանանք մեղավորներին պատժելու համար, եւ հակակոռուպցիոն կոմիտեից ինձ պատասխանում են։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի նախագահային հասցեգրված դիմումի հայտնում եմ, որ Երևանյան լճի աճակողմի ափամերձ տարածքի բարեկարգման շինարական աշխատանքների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում քրեական վարույթ չի նախաձեռնվել։ Ժողովուրդ ջան, էլ ինչ փաստ է պետք, էլ ոնց է պետք ապացուցել, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում թալանը խրախուսվում է։ Ուրեմն Երևանի քաղաքապետարանը վճարել է 2 միլիոն 657 հազար դրամ մոդուլային զուգարանի համար։ Որ շատերի համար պարզ ու հասկանալի լինի, թե որն է մոդուլային զուգարանը, ցույց եմ տալի։ Այս երկաթյա շինությունն է մոդուլային զուգարանը, պետքարանը, այսինքն, որ ունի վճարման համակարգ կոպեկով, որը կոպեկը գցում ես եւ պետքարանից մարդիկ օգտվում են։ Հիմա այս օրինակով ցույց եմ տալի, 200 դրամը գցում եմ, ահա, պետքարանը բացվում է, լույսը վառվում է, ունի լվացարան ինքը պետքարանը, մաքուր նորմալ վիճակում է գտնվում, հեղուկ պոճառ ունի եւ այլն եւ այլն։ Բայց Երևանի քաղաքապետարանը ընդունել է այս քարե շինությունը, որը չի հանդիսանում մոդուլային զուգարան եւ գնային արժեղությամբ 2 միլիոն 657 հազար դրամից այս շինությունը ավելի էժան է կազմում։ Հիմա ցույց են տալի չակերտավոր fake մոդուլային զուգարանի որակը, որը այսենց արդեն փշրվում է, այսենց քանդվում է, տեսեք, այս հատվածը ամբողջը քանդվում է, ընդդեղել է արդեն ճակերի մեջ, շատ ահավոր վատ վիճակում է։ Ինչ արի, ռազետկեքը, շտեպցելները տեղադրված չի, լուս չկա, մի խոսքով շատ վատ վիճակում է, հոսանք էլ չկա, արևային մարդկոցներով ռիսկավորվող հոսանք են բերել, հոսանք լյուս չկա, այսենց էլ աշխատանքներ են ընդունել, այսենց, մի հատ էստ ցույց տանք, այսենց դուռը ծակել են, ջարդել են, որ արևային մարդկոցներով զուգարանը լուսավորեն, ցույց տու, որ ամբողջը ինքը արդեն քանդվում է, ամբողջը ճակերի մեջ է, ինչը որ այսպես պետքա չլիներ։ Հայց կոռուպցիան սենց հալում, փաստացի դուրս է գալի, Երևանի քաղաքապետարանը զուգարանի փող է գողացել գրիչի հարվածով ու այս բարեկարգման աշխատանքների ժամանակ ներկա էս քաղաքապետ Տիգրան Ավինյանը համակարգելա շին բարեկարգման վարչությունը, երբ նա դեռ Երևանի քաղաքապետ չէ, այլ փող քաղաքապետ է։ Շինարական աշխատանքների ընթացքին տեղում ծանոթանում է ոլորտը համակարգող Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Փաստացի դուրս է գալի շին բարեկարգական վարչության համակարգող Տիգրան Ավինյանը
իր բարեկարգման ծրագրի մեջ զուգարանի գումար են գողացել, որտեղ այս ամենը այլ ուրիշ բացատրություն չունի, ժողովուրդ ջան։ Այս ամբողջ Երևանյան լճի աշխատանքները իրականացրել է Լիլիանար ընկերությունը։ Այս բարեկարգումը իրականացրած ընկերության տնօրենը քաղաքացիական պայմանագիր կուսակցության ավականու Թեկնածու է, երբ իրեն հարցրինք արդյոք կուսակցության Նարեկ Պողոյան, Լիլիանար ընկերության Նարեկ Պողոյանը։ Այս բարեկարգումը ծավալների հավելագրումով, անվորակ աշխատանքը, կոռուպցիայով ԿՊԱ-ն արե։ Երևանի քաղաքապետարանը ըստ փաստաթղթերի 2692 քառակուսի մետր բազալտե սալերով բրեկչա այս շարվածքի համար վճարել է 13.729.000 դրամ։ Բայց իրականում ամբողջ ծավալը չի կազմում 2692 քառակուսի։ Իրականում կազմում է 2244 քառակուսի մետր, որի համար Երևանի քաղաքապետարանը իրականում պետք է վճարեր 11.444.000 դրամ։ Այսինքն Երևանի քաղաքապետարանը 1 գրիչի հարվածով ծավալների հավելագրման հետևանքով վճարել է 2.284.000 դրամ ավել գումար։ Այսպիսին է մեր Երևանի քաղաքապետարանը։ Ուրեմն, մի քանի օր առաջ ես այցելել էի Գորիս և ցույց էի տվել, թե Գորիսում ինչպիսի որակով են աշխատանքները իրականացնում, և հստակ ցույց էի տվել, թե Գորիսի բազալտե սալերով այս նույն բրեկչա շարվածքը ինչ որակով են իրականացել, որը չեն քանդվում, չեն փշրվում։ Երևանում կառուցած Երևանյա լճի աչակողմյա ափամերձ նոր բարեկարգած հատվածը, որը բրեկչան այս հատակները ամբողջովին արդեն քանդվել եւ փշրվում է, այսինքն այս ալերը արդեն դուրս են գալի փոքրում, բայց Գորիսում նույն աշխատանքները կատարվել են ավելի գեղեցիկ, ավելի որակյալ։ Եվ օրինակն եմ ցույց տալի, որ Երևանի քաղաքապետարանի կողմից այս նոր տեղադրված բրեչա շարվածքը արդեն քանդվում է, փոքվում է, ասենց շարքից դուրս է եկել։ Եվ մենակ այս հատվածը չի, ամբողջ տարածքը Երևանյան լճի, այսենց հատակները, այսենց փշրվել, քանդվում են եւ սալերը դուրս են գալի, ինչը խոսում է անվորակ աշխատանքների մասին։ Երևանի քաղաքապետարանը այս բազալտե աստիճանները կառուցելու համար 1 գծամետրի համար վճարել է 16600 դրամ։ Ըստ փաստաթղթերի այս աստիճանների բազալտե գծամետրը կազմում է 214 գծամետր, բայց իրականում կազմում է 176 գծամետր։ Փաստացի Երևանի քաղաքապետարանը վճարել է 3.561.000 դրամ, բայց իրականում պետք է վճարեր 2.921.000 դրամ։ 630.000 դրամ ծավալների հավելագրման պատճառով Երևանի քաղաքապետարանը ավել գումար է վճարել։ Երևանի քաղաքապետարանը ըստ փաստաթղթի վճարել է 2.000.000 դրամ 32 մետր խորանարդ B15 բետոնի համար, որ այս աստիճանների տակ պետք է լիներ B15-ի բետոն, բայց իրականում ըստ փաստաթղթի վճարած գումարի ստե B15 դասի բետոնը բացակայում է, օրինակ սենց քարեր է ստե բետոնի փոխարեն, որոնք այսպես քանդվում է, մի քիչ ներքև իջեցնես, այսինքն ըստե B15-ի դասի բետոն չկա, այսինքն ինքս այսպես քարերից սարքվող, այսպես քանդվող քարեր են դրել, բայց իրականում որը B15 դասի բետոն ստեղ 2.000.000 դրամի բացակայում է։ B15 դասի բետոն աստիճանների կառուցման համար չկա, սա ցեխա ջուրա, ցեխա հողա, տեսեք, սա ինչ-որ մեկը կարող է ասի սա բետոնա,
ժողովուրդ։ Բետոնը իրավունք ունի՞ ես քանդվելու։ Ու սրա համար 2 միլիոն դրամ փող են դուրս գրել։ Էսի չա։ Խայտարակություն է էսի։ Ստե ուր է բետոն, էսի ցեխա ջուր է։ Ահա։ Այսինքն ակնհայտ երևում է, ակնհայտ որ ստե B15 դասի բետոն չկա։ Երևանի քաղաքապետարանը ըստ փաստաթղթի վճարել է 180 մետր քառակուսի համար հենապատերի երեսապատում բազալտե սալերի համար, այս սալերի մասին է խոսքը վերաբերվում ամբողջ Երևանյան լճի հենապատերի, որի համար Երևանի քաղաքապետարանը 180 մետր քառակուսի համար վճարել է 5 միլիոն 111 հազար դրամ, բայց իրականում 180 մետր քառակուսի չի կազմում այս ծավալը, կազմում է 135 քառակուսի, որի համար Երևանի քաղաքապետարանը պետք է վճարեր 3 միլիոն 833 հազար դրամ, հավելագրման հետևանքով մեկ գրիչի հարվածով 1 միլիոն 277 հազար դրամ ավել գումար են վճարել։ Հաջորդը, Երևանի քաղաքապետարանը ըստ փաստաթղթի բազալտե այս հենապատերի թասակի համար 360 քառակուսի մետրի համար վճարել է 5 միլիոն 169 հազար դրամ, բայց իրականում այս բազալտե թասակները կազմում են 285 քառակուսի մետր, այլ ոչ թե 360։ Ինչի համարել Երևանի քաղաքապետարը մեկ գրիչի հարվածով հավելագրման եղանակով վճարել է 1 միլիոն 77 հազար դրամ ավել գումար, բայց իրականում պիտի վճարեր Երևանի քաղաքապետարան 285 քառակուսի մետրի համար 4 միլիոն 92 հազար դրամ։ Այսենց գրիչի հարվածով ծավալների հավելագրման, որը իրականությանը չեն համապատասխանում, արդեն մոտ 2.4 միլիոն դրամ, մենակ այս երկու բազալտե սալերի համար գումար են դուրս գրել։ Ամիսներ առաջ ես հանրայնացրել էի այն, որ Երևանի քաղաքապետարանը այս հեծանվի կայանատեղի համար, այս երկաթի կտորի համար վճարել է 797 հազար դրամ, որը մենք բոլորս հասկանում ենք, որ այս երկաթի կտորը այդ գինը չարժի։ Համացանցում շատ մեծ աղմուկ էր բարձրացվել եւ դրա այս կապակցությամբ Factor TV-ն Երևանի քաղաքապետարանի համար մեկ այս աշխատանքների պատասխանատուից հարցազրույց էր վեկալել Շին բարեկարգման վարչության ժամանակավոր պաշտոնակատար Տիգրան Գեղամյանից։ Կարող է շուկայական արժեքները այլ լինել, բայց կարող են նույն ծավալաթերթի մեջ այլ ապրանքներ գրված լինեն, բազմակի անգամ, օրինակ էժան գնով, որ դուք տեսնեք այդ ապրանքը, օրինակ, չգիտեմ, 10x գին արժի շուկայում, բայց ինքը ծավալաթերթով ներկայացրել է x գնով, այսինքն 10 անգամ էժանով, ու կարող է նաև հակառակը լինել։ Այստեղ իմաստը այն է, որ իր ամբողջ շինարարության արժեքը ցածր է եղել մյուս մասնակիցների առաջարկած արժեքից, եւ մենք մեկ դետալով չենք դիտարկում, մենք ամբողջ շինարարություն ենք դիտարկում։ Ոչ մի օրենքի խախտում չկա, հախտումը ամենացածր գին առաջարկողը։ Եվ հիմա ես ներկայացնում եմ ամենախայտարակ կոռուպցիան, ժողովուրդ ջան։ Ուրեմն ԿՊԱ-ական ընկերության, հա, լինանարմ ընկերությունը այս աշխատանքները իրականում չի շահել։ Տենդերում լիլանարվ ՍՊ-ն զբաղեցրել է 3-րդ տեղը, որը լիլանարվ ընկերությունը այս բարեկարգման աշխատանքների համար առաջարկել էր 166 միլիոն 259 հազար դրամ։ 3-րդ տեղն է զբաղեցրել, իսկ առաջին տեղը զբաղեցրել է Development ՍՊ-ն, որը այս բարեկարգման համար առաջարկել ամենացածր գինը
121 միլիոն 279 հազար դրամ, շուրջ 45 միլիոն դրամ առաջի տեղ զբաղեցրած մասնակիցը այս բարեկարգման աշխատանքների համար ամենացածր գինն է առաջարկել։ Այսինքն հասկանում ենք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ եւ Երևան քաղաքի ավականու անդամի ցուցակում ընդգրկված Նարեկ Պողոյանը, որը հանդիսանում է Լիլանարմ ընկերության տնօրենը, այս բարեկարգման աշխատանքները նա չի շահում, զբաղեցնում է երրորդ տեղը, եւ այս բարեկարգման աշխատանքները կատարվում են անվորակ, եւ այս աշխատանքները ընդունվում են ծավալների հավելագրումներով, կոռուպցիայով։ Սա չգիտեմ ոնց կարելի անվանել, փշրվող, այսինքն ռեզինի հատակներն է, ջով թելստեն է, էս ի՞նչ է, էսի հայտարարությունն է, էսի պեսոշնից են սակել, հա, երեխեքի համար են, որ ավտոներով հողերի հետ են, որ խաղում են, էս ի՞նչ է։ Ու սա առաջի օրվանից այս օրին այլ է, այսինքն անվորակ ռեզինի հատակներ են տեղադրել ու սրա վրա առհելի գումարներ են դուրս գրել։ Եթե չեմ սխալվում, սրա 1 քառակուսի մետրի համար 84,000 դրամ են դուրս գրել։ Հələ տեսեք ոնց է քանդվում։ Այսենց ինքը այսենց փշրվում է։ Հա, հողից ելնի, բայց սա իրականում այսպես պիտի չլիներ։ Ինչը որ փաստում է անվորակ աշխատանքների մասին։ Մի հատված չեն ատենում, այլ ամբողջ հատակը փչացած է, ամբողջը։ Այսենց այսպես փորվում է։ Ուղղակի չեմ ուզում ցույց տալու համար ամբողջ հատակը, սենց փոքեմ։ Ժողով ջան, էլ ի՞նչ փաստ է պետք, էլ ո՞նց է պետք ապացուցել, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում թալանը խրախուսվում է, այլ ոչ թե պատժվում է, քանի որ կոռուպցիան ակնհայտ է, ազգային ժողովում ես դա հայտնել եմ, եւ դա եղել է հաղորդում հանցագործության մասին, պետքա հաղորդում վերցնել։ Երևանի քաղաքապետարանի աշխատակիցները այս խախտումների մասին տեղյակ են, բայց բոլորը աչք են փակում, ծածկադմփոց են անում, որ այս ԿՊԵ-ական ընկերությունը, որը Երևանով մեկ բազմաթիվ շատ տենդերներ են շահում եւ անվորակ շինարական աշխատանքներ են իրականացնում, պատասխանատվության չեն ենթարկում։ Բարձրաստիճան պաշտոնյաների մեջ չկան կոռումպացված մարդիկ եւ չեն լինելու։ Ես դա ձեզ երաշխավորում եմ անձամբ։ Ուզում են հասկանան, թե ես իրանց որտեղ եմ գցում, սիրելի հայրենակիցներ, ես ձեզ ոչ մի տեղ չեմ գցում։